Պաշտպանության բանակի հրամանատարը իրավիճակն առաջնագծում հիմա հանգիստ է համարում։ Կրակի դադարեցման ռեժիմի խախտումները նախորդ տարվան նույն ժամանակաշրջանի համեմատ կրկնակի քիչ են։ Այդ համեմատական վերլուծությունից դուրս են իհարկե ապրիլյան իրադարձությունները, որոնք նախարարի գնահատմամբ նախորդ ժամանակաշրջանի լարվածության տրամաբանական շարունակությունն էին։ Այդ իրադարձությունները մասամբ պայմանավորել են Պաշտպանության բանակի հետագա անելիքները թե առաջնագծում, թե զորամասերի մշտական տեղակայման վայրերում։ Լևոն Մնացականյանը լրագրողներին վստահեցրեց, որ այսօր արդեն առաջնագծում Պաշտպանության բանակի հնարավորությունները թե տեխնիկական, թե ինժեներական առումով մեծացել են, ընդ որում մեր զինվորները կատարված փոփոխությունների արդյունքում նաև խորքային հետախուզության հնարավորություն ունեն։ Հիմա ավելի է մեր հնարավորությունը մեծացել և մինչև մեզ անհրաժեշտ խորությունը հետախուզել և իմանալ հակառակորդի հետագա անելիքների վերաբերյալ և իհարկե կատարել համապատասխան հետևություններ։ Մենք հնարավորություն ունենք բացի ցերեկային պայմաններից արդեն մեր անհրաժեշտ խորության վրա իրականացնել նաև հետախուզություն գիշերային պայմաններով։ Պաշտպանության բանակն այժմ հետևում է ադրբեջանական զինվաճուժերի տեղաշարժերին, առաջնագծի մոտակայքում անցկացվող զորավարժություններին, կատարում է վերլուծություններ և պատրաստ է ցանկացած գործողության դիմակայելու, և ոչ միայն։ Այս խնդիրը նոր սկսվող ուսումնական փուլում առաջնային է լինելու պաշտպանության բանակի համար և ուղեկցվելու է բնակաշինության բոլոր ասպարեզներում համարժեք քայլերով։ Ի դեպ այսօր պաշտպանության բանակում անձնակազմի անվտանգության օր է հայտարարված։ Լրագրողների հարցերի մեծ մասը բնականաբար ապրիլյան պատերազմի թե ռազմաքաղաքական, թե բանակաշինական հետևանքների մասին էր։ Լևոն Մնացականյանը կարծում է, որ ապրիլյան պատերազմում պաշտպանության բանակը կատարել է իր առջև դրված խնդիրը։ Պաշտպանության բանակը կատարեց իր առջև դրված խնդիրները, չնայած որոշ և հյուսային և հարավային հատվածում որոշ դիրքերի կորուստի, համենայն դեպս դա չի ազդել բանակի պաշտպանության կայունության վրա, դա չի ազդել բանակի կողմից հետագա ծառայության կրման վրա։ Պատասխանելով լրագրողների հարցերին նախարարը չթաքցրեց, որ այնուամենայնիվ բացթողումներ եղել են։ Երկու զորամասերում, Հարավում և Հյուսիսում ծառայողական հետաքննություն է կատարվել։ Քննություն անցկացվել կամ պաշտոնատար անձիկ բարձր, որ ազատվել են զբաղեցրած պաշտոններից, սպաներ կան, որ զբաղեցրած պաշտոններից մենք լրիվությամբ ազատել ենք, և բոլոր գործերով էլ հարուցվածը քրեական գործ։ Քրեական գործը ընթացքում է, այդ քննությունը գնում է, ու հետագայում, եթե անհրաժեշտություն կլինի նպատակահարման կգտնենք արդյունքում վերլուծական, որ մարդիկ կլինեն պետք է պատժվեն, իհարկե կպատժվեն։ Եթե նպատակահարման կգտնենք, որ պետք է զորացրվեն, ուրեմն իհարկե կզորացրվեն։ Այժմ պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում են ոչ միայն առաջնագծի և թիկունքային ապահովման խնդիրները, այլև պահեստազորի հետ կապված հարցերը։ Ապրիլին հաջորդած օրերին համակարգում որոշակի խնդիրներ ծագել են, կատարվել են ուսումնասիրություններ։ Հիմա ինչպես խնդիրները, այնպես էլ վերլուծությունների արդյունքները Լևոն Մնացականյանի խոսքով քննարկվում են և առաջիկայում փոփոխություններ կլինեն։ Հիմա այդ ուղղությամբ իրականացվում է կարդինալ փոփոխություններ, խորացած փոփոխություններ սահմանում ենք այլ գծագրման կարգ, ներկայացված է նաև օրենսդրական փոփոխություն, ներկայացված է նաև կառավարություն, որ կառավարության շրջանակներում է, լիազորության շրջանակներում է, ներկայացված է նաև այդ փոփոխությունները մեր օրենսդրական, որպեսզի տեղական ինքնակառավարման մարմինների, հատկապես համայնքների, որպեսզի աշխատանքները այդ ոլորտում կարգավորենք, որոշ ժամանակ հետո այդ աշխատանքները տեսանելի կլինեն և դուք էլ արդեն ինքներդ կլսեք, կտեսնեք, որ այդ մոտեցումները փոխվում են։ Նշենք, որ սա պաշտոնավարումից վեր նման ձևաչափով նախարարի առաջին ասուլիսներ։ Լուսինե Ավանեսյան, Բենիկ Ղարախանյան, օր